անաստվածը։ Վայ Նիկոլ, Նիկոլ, դու ոնց գետինը չմտար ու քեզ համեմատեցիր Հիսուս Քրիստոսի հետ։ Սաղ կյանքդ երկրիդ ու ազգիդ համար ոչ մի օգտակար բան չես արել։ Բանակից թռել ես, ամբողջ կյանք մուտիկներ ես տարածել, սրան նրա վրա փողով հոդված ես գրել, լաչոր կնգապես աժիդ ճպճվացել ես, բայց հիմա քեզ համեմատում ես Հիսուսի հետ։ Ես ինքս, ինչպես մերդեր Հիսուս Քրիստոսն էր, Երիկ չի հելակ հայտարարեցիք, որ ձեր արած կապիկությունը Արցախյան ազատամարտից կարևոր է։ Հիմա Հիսուսի հետ եք համեմատվում։ Այ անահուված քրտիշներ։ Այս 1.5 տարի է սաղակին հանել եք իրար դեմ։ Սև ու սպիտակի, մերոնք ու ձերոնքի եք բաժանել։ Ու հենել ասում եք սեր եք քարոզում այ խղճուկ սուտասան։ Ամենավատն էլ այն է, որ մարդ կա դեռ սրան հավատում է։ Հրաշներ երեսին Հիսուսն է, հաստատ։ Ժողովուրդ չեք հասկանում, որ սա երբեք կանք չի առնելու։ Սկզբից ուղղակի հելելեր մերժելու, հետո ասես կամ ես եմ վարչապետ, կամ վարչապետ պետք չի լինելու։ Հետո սկսեց իրան համեմատել թագավորների հետ։ Հիմա էլ արդեն Քրիստոսի հետ է համեմատվում։ Մի քիչ են ասի, կասի ես եմ արարիչը ու վսյո։ Նորմալ է, ինքը հոգեկան է, էշեշ խոսում է, բայց նորմալ չի, որ դրան լուրջ ընդունող կա։ Այն գիտնական կինը Միլանում շատ ճիշտ ասեց։ Նիկոլին մի բան ա մնացել, որ կարա այս ազգի համար անի։ Վեշերը հավաքի ու ռադը քաշի գնա։